Ես ընդհանրապես գաղտնիք չունեմ, նենց ինչ որ գաղտնիք կա այդ նիհարելու կամ եւ այլն։ Ինձ թվում է շատերը, 99%-ը գիտեն, մարդ պետք է քիչ ուտի, որ նիհարի, բայց ես նենց չի որ մի անգամից եմ նիհարել, դուք եք այդ մի անգամից է տենց տեսել։ Ես ապրիլ ամսվանից տառապում եմ, որ նիհարեմ։ Խեմ ասում, սենց մի անգամից չեմ պատասխանում, որովհետեւ երկար է կլինի գրելով։ Ես դրա համար վիդեո էի ուզում ձեր համար պատրաստեի, ոնց սկսվեց, ինչից սկսվեց, խեի չաղացել, ոնց ես դրան եկա, որտեվ ես մի անգամից չեմ նիհարել, ես ապրիլ ամսվա մեջ, եթե դուք իմ էջին հետևում եք, տեսել եք, ես գնացել եմ էնդոկրինոլոգի մոտ, հանձնել եմ անալիզներ, խնդիրն եմ բացահայտել, գնացել եմ տարբեր տեսակի մասաժների, գնացել եմ պարապմունքի, ես մի օր պարապում էի, մի օր լող էի գնում։ Իմ մոտ սա փոխել է կարդինալն, դրա համար ուզում էի դրա համար վիդեո նկարեի, որ լրիվ սկզբից լրիվ ասեի, ոնց ինչ, բայց դուք մտածում եք, որ իմ համար էդի գաղտնիք է ասել, կամ սրսկվել եմ, կամ երբ եմ վիրահատվել, կամ երբ եմ ստամոքս վիրահատվել, եթե չգիտեք, ստամոքսը վիրահատում են, եթե 100 կիլոյից ավել ես, ես երբեք այդ քաշին չեմ եղել, որ վիրահատվեմ։ Ինչ վերաբերում է ընդհանուր լիպոսակցիաների, ես չեմ, որ անեմ, կասեմ, արել եմ, կամ եթե ես խնդիր չունեմ, ես կոմպլեքս չունեմ, ես ձեզ ցույց եմ տվել ամեն ինչ, օտիդոյի մեջում ես թաքցնելու կամ, չգիտեմ, կոմպլեքս չունեմ, եթե անեմ, կասեմ, արել եմ, բայց որ չեմ արել, իմ կամ սրսկվելու հետ կապված, ամենայն անկեղծությամբ, երբ որ ես շատ էի չաղացել, ես ամեն մեթոդ ուզում էի դիմեի, բայց չեմ արել։ Ես որ գնացի նույնիսկ էնդոկրինոլոգի մոտ, ասում, խնդրում, մի բան նշանակեք, որովհետև չի իջնում քաշս։ Ինքը ասաց, քո անալիզները իդեալական են, իդեալական։ Մի խոսքով, եթե անեի մի բան, ես միանշանակ ձեզ կասեի, նենց չի որ ասեմ, այդ ինչ որ բան է, нет, չէ։ Համբերեք, մի հատ սիրուն վիդեո հավաքեմ լրիվ, ձեր հետ անպայման կկիսվեմ։ Կամ երբ եմ վիրահատվել, որ դուք էդի չեք նկատել, որ ես ամեն օր ստորիների մեջ եմ, ամեն օր ձեր հետ կապի եմ, ամեն օր, նենց չի որ հին բաներ եմ տեղադրում կամ ինչ, միշտ ձեր հետ կապի եմ, ժողովուրդ, լավ էլ, որ անեմ, չեմ թաքցնի։ Ներկա պահին ես ոչ մի բան չեմ արել։ Հետագայում, եթե անեմ, հարցնեք, ասեք, արել եմ, կասեմ, հա, արել եմ, բայց հիմա ներկա պահին ոչ մի բան չեմ արել։ Հանգիստ եղեք։ Այն որ դուք ամեն մեթոդ դիտարկում եք, սրսկվել, վիրահատել, ստամոքս, էսի ինչ անել, բայց այն որ մարդ կարա կամքի ուժ ունի։ Ես 2021 թվին, 2021 թվին ավելի նիհար եմ եղել, քան հիմա։ 5 կիլո ավելի նիհար եմ եղել։ Ու ով որ հետևում է իմ էջին, գիտեր, որ ես ժամը 6-ից մինչև 9 քայլում էի։ Ես չէի համարյա ուտում հաց, ու ես ավելի նիհար էի։ Ես էս վերջերս լցվեցի, չաղացա, ու իմ համար այդ ստրեսը, ես նորից վերադարձել եմ քաշը, որովհետև ահավոր կամքի ուժ ունեմ։